Գուրջանիի քաղաքապետարանում ավարտվել է երկու նոր մանկապարտեզների շինարարությունը։ Մանկապարտեզները նախատեսված են 100 երեխայի համար, որոնք համալրված են ննջասենյակներով, խաղասենյակներով, հանդերձարաններով և վարչական սենյակներով, ինչպես նաև խոհանոց, ճաշասենյակ, լվացքատուն, վերելակ, տարահանման աստիճաններ, հանգստի գոտիներ և խաղահրապարակներ։ Մանկապարտեզները լիովին հարմարեցված են հաշմանդամություն ունեցող անձանց համար։ Ծրագիրն իրականացվել է Տարածաշրջանային զարգացման և ենթակառուցվածքների նախարարության մունիցիպալ զարգացման հիմնադրամի կողմից և ֆինանսավորվել է պետական բյուջեից 4.7 միլիոն լարիով։ Մունիցիպալ զարգացման հիմնադրամը Կախեթիի մարզում իրականացրել է ընդհանուր առմամբ 32 մանկապարտեզի կառուցման և վերականգնման ծրագիր, որից 4 մանկապարտեզի կառուցումը և 1 մանկապարտեզի վերանորոգումն արդեն ավարտված է։ Մանկապարտեզների կառուցման և վերականգնման ծրագիրը պետբյուջեից ֆինանսավորվում է 74 միլիոն լարիով։ Ծրագրով նախատեսվում է 885 մանկապարտեզների կառուցում և վերականգնում։